Ես շնորհավորում եմ երեխաների պաշտպանության օրը եւ նասանգանում եմ Կապույտ երկինք, Արոշին եւ Միշ Ժպտան։ Կլոր տարին հատուկ պահպանվող ազգային ժողովի դարպասները մեկ օր բացվում են փոքրիկների առջև։ Այսօր այդ օրն է։ Շնորհավոր բալիկներ։ Շնորհավորում եմ երեխաների տոնը։ Ցանկանում եմ նրանց անհոգ մարդկություն եւ ուրախություն։ Անհոգը ի՞նչ է։ Առանց դժվարությունների։ Նորընտիր պատգամավորներից շատերն այսօր զավակների հետ էին աշխատավայրի եկել։ Ազգային ժողովի հանրապետական փոխնախագահ Էդուարդ Շարմազանովի որդին Հովսեփը մասնագիտության ընտրության հարցում չի կողմնորոշվել, բայց հաստատ որոշել է պատգամավոր դառնալ չի ուզում։ Օրինակ ես իմ հայրիկին առավոտը չեմ տնում։ Այսինքն աշխատանքային զբաղվածությունն է պատճառը, որ չես ուզում պատգամավոր դառնալ։ Ընդդիմադիր Էդմոն Մարուկյանի ավակ որդու Քրիստիանի սրտով էլ չէ պատգամավորի աշխատանքը, բժիշկ է ուզում դառնալ, իսկ կրտսերը Նարեկը նախընտրական ծրագրեր ունի։ Նու Նարեկ Մարուկյանն է։ Հա։ Որ մեծանաս ինչ ես դառնալու։ Պատգամավոր։ Ինչի համար դառնաս պատգամավոր, որ ինչ անես։ Գործ է անեմ։ Երեխաներն այսօր ոչ միայն ծանոթ մուլտ հերոսներից էին բարեմաղթանքներ լսում, այլև անծանոթ քաղաքական գործիչներից։ Թորների ուղեկցությամբ խորհրդարանի այգի եկած ազգային ժողովի նախագահ Հարա Բաբլոյանի խոսքով իշխանությունն ուզում է, որ երեխաները լինեն առողջ, երջանիկ, ունենան ապահով եւ բարեկեցիկ ապագա։ Բաբլոյանը վկայակոչում է Արաբկիր բժշկական համալիրի ուսումնասիրության արդյունքները, հայաստանցի երեխաներն իրենց երջանիկ են համարում։ Լրագրողներն ազգային ժողովի նախագահին հիշեցնում են աղքատության տոկոսները, պաշտոնական թվերով մոտ 1 միլիոն հայաստանցի աղքատ է։ Մեր հանրության մոտեցումը երեխային դեպքում այնպիսին է, որ երեխան արդեն իրեն երջանիկ է։ Իսկ իշխանությունը թերացումներ ունի այդ երջանկությունը ապահովելու հարցում, պարոն Բաբլան, կան թերացումներ։ Անելիքներ շատ կա, այսինքն շատ բան արված է, բայց դեռ շատ են դերանելիք։ Իշխող հանրապետական խմբակցության քարտուղար Գագիկ Մելիքյանի կարծիքով լավ երկիր ունենալը կստացվի։ Ամեն ինչ անում ենք, որ մեր երկիրը դառնա աշխարհում ամենալավագույններից մեկը։ Կարծում եմ կստացվի։ Խորհրդանի հանրապետական փոխնախագահ Էդուարդ Շարմազանովը կարծում է, դժվարությունները կոփում են երեխային։ Ես էլ շատ բան չեմ ունեցել, բայց ինձ շատ երջանիկ եմ համարել։ Ինձ ամենամեծ նվերը, որ ստացել եմ ֆուտբոլի գնդակն ա եղել, եւ կարծում եմ կյանքի ամենամեծ նվերը դեռ է դա, երբ որ հայրս ինձ ֆուտբոլի գնդակ նվիրեց։ Ընդդիմադիր ելքխմբակցության պատգամավոր Էդմոն Մարուկյանը խնդիրներն է մատնացույցանում։ Մարդիկ ամիսներով հերթեր են պահում, որ իրանց երեխաներին տանեն մանկապարտեզ։ Ընդ որում Երևանում, եթե դա անվճար է պետականորեն կամ համայնքի բյուջեից է, այլ համայնքներում մանկապարտեզները անվճար չեն։ Երեխաների իրավունքների հետ կապված ինձ թվում է կարևորը խաղաղությունն է առաջին հերթին, որ խաղ լինի, երեխաները խաղ երկնքի տակ մեծանան։ Մենք էլ ինչ կարող ենք անել, որ նրանք երջանիկ Հայաստանում մեծանան, ազատ, անկախ, երջանիկ, և կարողանան իրենց իրացված զգան իրենց երկրում և երբեք չմտածեն Հայաստանը լքելու մասին։